ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Մալաթիայի Թաշխորան եկեղեցով վերականգնվելու աշխատանքները ավարտված են։ Ամերիկա Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանին ոչուղած է վերադառնալ ԵԱՀԳ Մինսկի համանախագահ Ներոհովանի ներքո առարկայական քննարկումներուն։ Արավոտ հրատարակը գրգին խախտված է սահմանի քաղաքունիքի հատվածը, վիրավորված է հայ զինծառայող։ Ներգաղթիչներու բալադը ընդունած է Ադրբեջանին Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմական օգնությունը գրճադելու մասին որոշումը։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Արսլան թեփե փլուրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ է։ Գիլիկայի մեջ անդարային հրդեհները չեն հաջողած մարել, դասնյակ քյուղեր դարհանվեր են։ Հուլիսի 29-ին ծնած է հայասկի նկարիչ Հովանես Այվազովսկին։ Արևմտյան Հայաստանի Մալաթիա քաղաքին մեջ տարիներ շարունակ լքված Թաշխորան եկեղեցով վերականգնվելու աշխատանքները ավարտված են։ Մալաթիայի քաղաքապետարանը, որը պատմամշակութային ժառանգությունը գվերած է համամարտկային արժեքներու, կշարունակե չանքերը Մալաթիայի պատմական կառույցները սերունդներուն հասցնելու համար։ Հայկական Թաշխորան եկեղեցին, որը կառուցվել է 1893 թվականին, վերակառուցվել է քաղաքապետարանի կողմէ իրականացվող փոփոխանթիր աշխատանքի շնորհիվ։ Եկեղեցին բացվել է այցելուներու համար որպես մշակութային կետրոն եւ ժամանակ առ ժամանակ որպես եկեղեցի քրիստոնյա քաղաքացիներու համար։ Եկեղեցու ներսը գտնակ հրատարան։ Բացի այդ, մշակութային կետրոնի ընդհանուր կանոններուն համապատասխան այն ունի բնապահպանական լայն տարածք, ձագաբատման, կանաչաբատման եւ ձայրադունգի աշխատանքները նույնպես ավարտված են եկեղեցիի տարածքին։ Միացյալ Նահանգները Հայաստանին եւ Ադրբեջանին գոչուղած է սահմանին իրավիճակի ապա էսկալացման ուղղությամբ անհապաղ քայլեր ձեռնարկելու։ Այս մասին գսվի Բետեբարդամենտի մամուլի ծառայության ղեկավար Նեթ Պրայսի տարածած հայտարարության մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները գտադաբարդե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջազգային սահմանի երկայնքով բռնության վերջին էսկալացիան։ Մենք Հայաստանին եւ Ադրբեջանին գոչ կնենք կատարել հրաթաթարի վերաբերյալ իրենց պարտավորությունները, անհապաղ քայլեր ձեռնարկելով իրավիճակի ապա էսկալացման ուղղությամբ։ Սահմանին պահպանվող լարվածությունը կփաստե, որ միայն համաբարփակ լուծումը, որը թույլ կտա լուծել առանցքային խնդիրները, կարող է կարգավորել երկու երկիրներու հարաբերությունները եւ դարաձաշրջանի բնակիչներուն թույլ կտա միասին խաղաղ ապրել։ Միացյալ Նահանգները գոչ կուղե Հայաստանի եւ Ադրբեջանին, որքան հնարավոր է շուտ վերադառնալ առարկայական քննարկումներուն ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու Հովանիի ներքո հասնելու համար հակամարտության երկարաժամկետ քաղաքական կարգավորման, գսվի Ամերիկա Միացյալ Նահանգներու վարչակազմի ներկայացուցիչի հայտարարության մեջ։ Այսօր ժամը 8:40-ի սահմանները Ադրբեջանի զինված ուժերու ստորաբաժանումները գրգին գրակվածած են հայ-ադրբեջանական սահմանի քաղաքունիքի հատված զդեակայված հայկական թիրքերու ուղությամբ, գահաղորդե Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հաղորդակրության համաձայն ձավալված է գարջադե փոխհրացուկություն, հայ թիրքաբահներու գործողություններ են ետ հակարագորդի գրագը թաթրած է։ Հուլիսի 29-ի սատրանքներու հետևանքով հրազենային վիրավորումը ստացած է Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու մեկ զինծառայող, գսվի հաղորդակրության մեջ։ Ժամը 9:30-ի թերությամբ իրադրությունը հանգիստ է։ Այսօր ավելի վաղ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հաղորդած էր քիշերը ադրբեջանցիներու կողմէ հրաթաթարի խախտման մասին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ընդունեց կոնգրեսական փալոնի կողմէ ներկայացված փոփոխությունը, որը կգրճատի Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմական օգնությունը Ադրբեջանին։ Փալոնի ներկայացուցած փոփոխության մեջ կսվի միջազգային ռազմական գրթություն եւ ուսուցում, ինչպես նաեւ արդաքին ռազմական ֆինանսավորման ծրագիրի միջոցով հատկացվող որևէ ֆինանսավորում չի դրամատրվելու Ադրբեջանին։ Թրույթը չի արգելափակել հայեցողական ռազմական տեխնիկան, որը կարող է փոխանցվել պաշտպանության դեպարտամենտի կողմէ Ամերիկա Միացյալ Նահանգներու օրենքներու 333-րդ հոդվածի համաձայն։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբի համանախագահ Ֆրենկ Փալոնը ողջունած է փոփոխություններու մասին բալլադի կայացուցած որոշումը։ Արսլան թեփե փլուրը, որը գտնվի Արևմտյան Հայաստանի Մալաթիա Նահանգի Բադալկազի շրջանին, ավելցած է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին։ Մագի գրթության, գիտության և մշակույթի գազմագերբության համաշխարհային ժառանգության կոմիտեի 44-րդ նիստին որոշվեցավ Արսլան թեփե փլուրը, որտեղ հիմնադրվել է Արևմտյան Հայաստանի ամենահին հայտնի քաղաքպետությունը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին ընդգրկել։
Arslan Tepen vor gkatnavi yepratkeden 12 kilometr tebi haravare mutk Malatyayi Batalgazi shrchanin 30 metr partsutyun unetsogh phlur e. Est UNESCO-i haydararutyan deghvuin gadarvats usumnasirutyunere gahastaden vor taratsk gphnagetsvats e mer tvargutenen arach 6-rd hazaramyagen minchev ush hromeyagan shrchan. Arslan Tepe phluri amenanashanavor shrchane gahamarvi ush khagolitian zamanagashrchana yerp aguysov garutsver e baladagan hamalire. Arslan Tepe Pelluri daratskin haytnaphervats en mets tivov medagagan ararganer yev zenker, ait tivin ashkhari amenahin turere. Gilikiay Mersin Adana Osmaniye nahanknerun mech gtnvogh andarnerun mech phrengvats hrtehnere chnayats mets tivov hrshech tekhnikayi michamedutyam gsharunakvin sparnalik nergayatsnel deghi bnakchutyan hamar. Adanayi mech andarayin hrtehe lurch vdank stegdzats e haragits 7 kyugheru bnakichneru hamar. Այդ քյուղերեն 5-ի բնակիչները արդեն իսկ դերահանվել են։ Մյուս 2-ին մեջ դար հանման աշխատանքները կշարունակվին։ Մերսինի Այդնջեք եւ Բոզյազի շրջանին մեջ եւս հրտեհը վնասած է շուրջ 20 հեկտար տարածք։ Անվտանգության նկատառումներով 52 դուներեն 157 մարդ դարհանված է։ Օսմանիե նահանգին մեջ նույնպես անդարային հրտեհը քամի միջոցով մեծ արագությամբ տարածված է։ Դեղական ինքնակառավարման մարմինները սեփական ուժերով դարհանած են շրջակա քյուղերու բնակիչներուն։ Հովանես Կոստանտինի Այվազովսկի աշխարհահռչակ հայացքի հանճարեղ ծովանեգարիչ ռուսական գայսրության մեջ Պետերբուրգի, Հրոմի, Ֆլորենցիայի, Շտուտգարտի, Ամստերդամի քաղարվեստի ակադեմիաներու անդամ։ Ռուսական աշխարհակրական ընկերության անդամ 1853 թվականին, ռուսական գայսրության պատվավոր ծովագալ, Ռուսաստանի գայսերական ակադեմիայի անդամ։ Հովանես Այվազովսկին ծնած է 1817 թվականի հուլիսի 17-ին։ Այվազովսկի նախնիները Կալիցիայի հայեր էին, որոնք Կալիցիա կախտած են Արևմտյան Հայաստանեն։ Ելնելով համաշխարհային համբավ ունեցող նկարիչ կերատասած էր ապրիլ և աշխատիլ իր ծննդավայր Ղրիմի մեջ։ Այվազովսկի նկարչական դաղանդը ճանապարհացավ դեպի Սիմֆերոպոլ քաղաքի գիմնազիա, իսկ հետագային դեպի Սանկտ Պետերբուրգի քաղարվեստի ակադեմիա, որը Հովանես Այվազովսկին ավարտեց ոսկի մեդալով։ Բարքևներու արժանանալով իր վաղ շրջանի փնանկարներու եւ ծովանկարներու համար ան սկսավ նկարել Ղրիմի ծովափնյա քաղաքներու պատկերներու շարքը։ Այնուհետև Այվազովսկին մեկնեց Եվրոպայի երկիրներ։ Կյանքի հետագա շրջանին անոր ծովանկարներու եւ նավանկարներու շարքերը նկարիչին արժանացուցին ռուսաստանյան նավադորմի մշտական ծառայողը Լալուբադիվը։ Ան մի քանի պատկեր նկարած է նաև Օսմանյան սուլտանի համար։ Այդ նկարները ներկայիս թուրքական թանգարաններուն մեջ են։ Թուրքական սուլտանը շականշանով բարգեւադրած է Այվազովսկիին։ Սակայն երբ Թուրքիայի մեջ 1890-ական թվականներուն դեղի ունեցան հայերու գոտորածները, Այվազովսկիին թուրքական շականշանը գաբաձե իր շունի վիզին, իսկ իդ կդարած ունեդա ծովը։ 1890-ական թվականներուն հայկական գոտորածներու ձանր օրերուն անստեղ ձերը հայերու չարթը դրա բիզոնի մեջ 1895 թվականին նավերու Պերնումը թուրքական նավերը Մարմարա ձովն են ཐապում հայերին եւ այլ աշխատանքներ արդահայտելով իր ցասումն ընդեմ թուրք մարտասպաններու Անաբաստան դված է եւ նյութաբես օգնած է գոտորածեն Ղրիմ փախած հայ քաղաքտականներուն վախճանածի 1900 թվականին որբես ժառանգություն ցկելով շուրջ 6000 գդավ Անփոփված է Թեոդոսիայի Սուրբ Սարգիս եկեղեցիի փագին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ անսամբլ «Այ հեվա հեվա սիրտս» ստեղծագործությունը։ Սևա բերա չեն բարձու Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։